Ես կարծում եմ Զինված ուժերին պետք է տեսնենք Հայաստանի Հանրապետության գերակշռված ժողովի պաշտպանելով։ Անվտանգությունը եւ առաջ ազատել մեր պետությունն այս կապիտալիզմից։ Այո, հետո Փաշինյանը Իսրայելի հավաքում հայտարարեց, որ գլխավոր շտաբը Սերժ Սարգսյանի դրդմամբ է պահանջում իր հրաժարականը։ Ի վերջո պարզվեց այդպիսի բան կա թե չէ։ Սերժ Սարգսյանը դա զառանցանք առաջինը, երկրորդը եթե նույնիսկ գլխավոր շտաբի պետը կամ մեր գեներալները կապ են հաստատել պաշտոնատող նախագաների հետ, ապա նրանք կապ են հաստատել Թուրքին ծնկի բերած Արցախի հերոսների հետ, այլ ոչ թե իր նման ուղիղ կապ են հաստատել Ալիևի հետ։ Ո՞վ է Թուրքին ծնկի բերած։ Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը, մեր նախկին բոլոր ղեկավարը, Վազգեն Սարգսյանը, բայց ոչ հաստատ Նիկոլ Փաշինյանով ծնկի եկել Ալիևի առաջ։ Ու այսօր սպասարկումա Թուրքերի շահերը, եւ երկրորդը մնացել է Թուրքիայի պաշտպանության հույսին։ Ողբամ իրավիճակը, որ ինքը մնացել է Թուրքիայի ղեկավարության պաշտպանության հույսին։ Գլխավոր շտաբի հայտարարությունը մեկ ինքնապետական ռազմական հեղաշրջման փորձ որակել, մեկ Էրդողանի շայքան։ Հիմա դու ո՞նց ես պատկերացնում ամուսալուծումը, ո՞նց է։ Իր հրաժարականը, հերացումը ո՞նց պետք է պատկերացնում։ Սերժ Սարգսյանը հերացած։ Ո՞վ առաջարկել։ Պարոն Փաշինյանը Հայաստանի իշխանություն ունի, պարոն Փաշինյանը քաղաքական զրոյա։ Ինչ իշխանություն ունի։ Տերևան Արխանյանը հանդիպեց Սերժ Սարգսյանի հետ եւ հետո որ հանդիպեց, հետո ինքը չի կարող ընդունել դասակերպել։ Ինքը պետք է հեռանա։ Ինչու՞ չի կարող, պարոն Շարմազյան։ Որովհետև ինքը ունի լեգիտիմություն, ինքը դավաճանել է հայ ժողովրդին, ինքը դավաճանել է մեր պետության շահերը։ Ինքը հարցը տվել է, ես ձեզ հարցը պատասխանեմ, ձեր դուք պատասխանեք։ Հասկացաք, որ կանած միամսյակա, ես ձեր բոլոր հարցերին կպատասխանեմ։ Ընտրություններն են ճանապարհը բացառած Նիկոլի վարչապետության։ Այո, ընտրություններն են ճանապարհը բացառած Նիկոլի վարչապետության։ Ինքը ստախոս է, իան ինչի՞ պետք է հավատակ, ինչի՞ դուք իրան վստահում եք, կամ եկը որ իրան վստահում, բայց իրա խմբակից։ Մի մարդ ու երեք տարի խապել է, 44 օր ասել է հաղթելու են, ազգ բանակ հաղթանակ, ինքը պետք է հեռանա։ Դուք կարծում եք ընտրություններում դուք պատրաստվում եք առաջադրվել ընտրություններում, օրինակ եթե լինի։ Մենք մեր կարծիքն ասել ենք, այսօր մեր օրակարգում կա բացառապես մեկ հարց՝ հողատու կապիտուլանտի հրաժարականն ու հերացումը։ Հետո ժամանակավոր հակաճգնաժամային կառավարություն, հետո արտահայտ ընտրություններ, այո։ Այս հանգուցալուծումը պետք է լինի ընտրություններով, բայց առանց Նիկոլ Փաշինյանի վարչապետության։ Ձեր ասած ճանապարհը չի ենթադրում ընտրությունը առնվազն 1 տարի։ Ձեր ասած ճանապարհը հասկան ժողովի պիտի։ Ինչի համառայն վստահեք, օրինակ քաղաքացիներ տեսնելի շանթան։ Այդ ցավը տանեմ, խնդիրը մեր մեջ չէ։ Մենք սա նախկինը ներկերի խնդիր չի։ Նախկինները հող են պահել, Շուշի են ազատագրել, Նիկոլը Շուշի է հասնել։ Նախկինները, եթե մեզի նկատում եք, Ալիևին ծնկի են բերել, ապրիլյան պատերազմ են հաղթել։ Իսկ ինքը ծնկի է եկել Ալիևի ու Էրդողանի առաջ։ Ինքը հողատու է, ինքը կապիտուլյանտ է։ Ինչ դա չէ, մեկ տալու մասին չէ, մեկ մեր փաստաթղթերը նայեք։ Մենք ասել ենք Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Իսկ ասել է հաղթելու ենք ու բերել է կապիտուլյացիային։ Ինքը պետք է հեռանա, ինքը խաբել է ժողովրդին։ Ինքը ինչու հոկտեմբերի 19-ին Պուտին իր խղճին է, Հադրութի Շուշի իր խղճին է, GPS-ով հայնիկ տալը իր խղճին է, ինքը պետք է հեռանա եւ վերջ։ Ստորագրելու էիք Լավրովյան պլանը։ Մենք եղել ենք իշխանության, մենք եղել ենք միրոպե։ Մենք եղել ենք իշխանության, մեր իշխանությանը ու եղել է պատերազմ, 4 օրը ադրբեջանցի կաղերսել են զինադադար, մենք հաղթել ենք այդ պատերազմ հայ ժողովուրդը, դրանից հետո առաջ ա եկել Վիեննա եւ Սանկտպետերբուրգը, որ Ալիևի վզից բռնած այել են, եւ մեյորով Ալիևը լացում է, որ իրեն թագտերների հետեւում պահանջում են ճանաչել Արցախի անկախությունը։ Իրավունք, ես հարցի պատասխանեցի, իրավունք, ինքը իր լեքսիկոնով ասած, պատճում է Ալիևի կոշիկները, իր լեքսիկոնով ասած։ Սա իշխանության դիմության պայքար չի, սա հայ ազգի պայքարը ընդդեմ կապիտուլյանտի։ Գլուխները պատով են տալի, գլուխները պատով են տալի, իրենք Թուրքիայի հովանավորյալն են։
իրան պաշտպանում միայն Թուրքիան, Ալիևն էլ առավոտի ցիկու զառանցումա, որ Հայաստանում ազգային ուժերը չպետք գան, որտեվ Ալիևի ու Էրդողանի համար Նիկոլ Կապիտուլյանտը նվեր է Թուրքիան ու ադրբեջանցիները, որ երազեն ես դվեր կյանքում չեն ստանա։ Ձեզ համար նախագահի որոշումը համանդրական դատական չդիմելու վերաբերյալ միանակած բանակ հաղթանակ հաս բանակ հաղթանակ ասեք հարցը տալի նախագահի որոշումը որ համանդրական դատարան չդիմելու Փաշինյանի առաջարկության վերաբերյալ ամենայն դեպս զարմանալի չէ Հաշվի առնելով այն Արմեն Սարգսյանին նախագահի լիազորություններ տալու վերաբերյալ Դե մենք էլ ենք մեղքեր ունեցել, ով աշխտում։ Միգուցե դա ելել է մեր սխալը։ Ինչ է թիմը։ Մենք անսխալական չենք, պայքարել մինչև վերջ։ Օրինական պայքարել մինչև ոչինչ։ Պետք է պայքարենք։ Եթե Նիկոլ Փաշինյան կապիտուլյանտը կարծում է, որ հայ ժողովուրդը, հայ ազգը պետք է հոգնի իր պայքարից, ինքը չայաչար սխալվում է։ Նա Հայաստանում իշխանություն չունի։ Նա իշխանություն չունի։ Նրան մերժել է եկեղեցին, նրան մերժել է երկու վեհապարները, նրան մերժել է բոլոր նախագահները, նրան մերժել է ակադեմիան, նրան մերժել է սփյուռքի կազմակերպությունները։ Ամո։ Համար, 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 համար